ես երևի դուք ոգևորիզից լավ իմանաք, որ որևէ բան չեմ կարող ասել իրավական դերում դիտողը հասկանալու համար, եւ քննչական կոմիտեի տարածած հաղորդումը թե հիմք ընդունեք գործի վերաբերյալ ինֆորմացիայի մասով։ Կարծում եմ քննչական կոմիտեի դիալոգի շրջանակում եւ մենք օգտվում ենք իրենց ամեն ինչ իրականացնելու անելու եւ աշխատ իրավական գնահատական տալու համար, եթե կան մեղավորներ, ապա իհարկե պատժողում ենք չեն, բայց մենք միայն կողմից կունենանք, որ նրանք պատժեն օրինակ։ Իսկ արդյոք զրուցել եք Ռազմիկ Աբրանյանի հետ ծանոթացել։ Չեմ զրուցել եւ չպետք է զրուցեմ, քանի որ նախաքաղաքական մարմինն է, այն մարմինը, որը մարդու իրականացումն է։ Մենք ընդհանրապես դրամատուրգ ենք, մեր դերի դատեր անդրադառնալու դատական փորձականությունն է, նախաքաղաքական փորձականությունն է, Եմ մեկ հարցել, ակինը պնդում է, որ նաև ծնունդ ունակին է բժիշկ աշխատանքի չի գնում։ Ես չեմ կարող որևէ հավելյալ ինֆորմացիա մտնել վերաբերյալ, որովհետև դա նախաքննական մարմնի ֆունկցիան է, մենք ասացին աջակցում ենք դա, որպեսզի ամբողջ ճշմարտությունը վերանայ, ամենաթաթի դոկումենտով նախաքննական մարմնի, որտեղ եթե հիմա որպես օրինակ մի ինֆորմացիա կիսեմ, որը որ կարող է խանգարի նույն նախաքննական մարմնի վաղը չունեցի ներառան առաջարկել։ Դա ճիշտ է։ Բավական է։ Հաստատ է։